Շնորհակալություն Պարոն Սանոսյան, ես էլ եմ ճանապարհներից խոսելու 2014 թվականից ի վեր, երբ որ հաստատվեց Հյուսիս հարավ նախագիծը, ես մշտապես բարձրացրել եմ Գյումրի Բավրա ճանապարհ հատվածի խնդիրը, քանի որ այդ ճանապարհ հատվածը ևս Հյուսիս հարավի մասեր կազմում և հյուսիսային հատվածներ ներկայացնում։ Ես միշտ բարձրացնում եմ այս հարցը, նշելով, որ պետք է հյուսիս հարավի այդ հատվածը առաջնահերթ կառուցվի, որովհետև միշտ եղել է անբարենպաստ վիճակում և խնդիրներ հարուցել տրանսպորտային միջոցների համար։ Փառք Աստծո, հիմա Գյումրի Աշոտ հատվածը գրեթե ամբողջությամբ կառուցված կամ վերակառուցված է, բայց մենք ունենք Աշոտ Բավրա կամ Աշոտ Վրաստանի սահման հատվածը, որը ամեն տարի փոսային ուրեմն վերանորոգման է ենթարկվում և ամեն տարի Գարնան Ձնհալի հետ այդ փոսային վերանորոգումը քշվում տարվում է։ Ես համոզված եմ, որ այս վերջին տարիների և ընդհանրապես բոլոր տարիների փոսային վերանորոգումների վրա կատարված ծախսը, եթե արվեր, ապա ինքը կհիմնավերանորոգվեր կամ կվերակառուցվեր։ Ի վերջո, այդ ճանապարհը ոչ միայն մեր հայրենակիցների, նաև ջավախցիների համար է շատ կարևոր, ինքը միջպետական ճանապարհ է և այցեքարտ է Հայաստանի Հանրապետության համար։ Երկիր օտարների մուտք գործելու առաջին գնահատականը ճանապարհի որակն է։ Ճիշտ է, առաջնահերթությունները շատ են, ճիշտ է, մենք մեծ ծավալի ճանապարհաշինական աշխատանքներ ենք կատարում և ճիշտ է, խնդիրները շատ են, բայց ըստ առաջնահերթությունների կարծում եմ Աշոտ Բավրա հատվածը պետք է օր առաջ կառուցել։ Շնորհակալ եմ, ձեր կարծիքը։ Շնորհակալություն, դուք եթե ձեզ այս լավ ոչ մեկ չգիտի այդ ճանապարհի պատկերը, ճիշտ նկարագրում եք ինչպիսին է։ Մենք այսինքն այդ ճանապարհի որոշ հատվածներում աշխատանք արել ենք նախորդ տարիներին, բայց ունենք բավական վատ վիճակում գտնվող հատվածներ դեռ։ Մենք նաև նախագիծ ունենք այդ հատվածներում աշխատանքներ իրականացնելու և կարծում եմ առաջիկա երկու ամսվա ընթացքում մենք վերջնական որոշումը կունենանք։ Մեր դժվարությունը ինչում է, պեսեք հիմա իսկապես այդ ճանապարհը կառուցելու կարիք ունի, բայց եթե հիմա այդ ճանապարհը մենք հիմնանորոգենք ու հետո որոշենք, որ հյուսիս հարավը կառուցում ենք, հետագայում հարց կառաջանա, եթե հյուսիս հարավը պետք է կառուցենք, ինչի ենք այդքան գումար դրել այդ ճանապարհները հիմնանորոգել։ դժվարությունները իրականում այստեղ է և այնուամենայնիվ, եթե իմ անձնական կարծիքը, ես կարծում եմ, որ այդ ճանապարհը հիմա մենք պետք է հիմնանորոգենք, որտեվ այո, միջպետական է, վերջին հատվածում, վերջին տարիների նաև բավական շարժը այդ ուղղությամբ, նաև բեռնաշրջան առությունը բավական ավելացել է և պետք է մտածենք Գյումրին շրջանցող ճանապարհի կառուցման մասին, իսկ շարունակությունը հյուսիս հարավի թողենք մի քիչ ավելի ուշ մտածել, բայց այս ճանապարհը հիմա հիմնանորոգենք, որպեսզի բարեկարգ ճանապարհ ունենանք միջև սահման։ Արձագանք։ Ես ողջունում եմ ձեր մոտեցումը, պարոն Սանոսյան, ասեմ, որ Գյումրի Բավրա ճանապարհ հատվածի բարդ ռելիեֆային հատվածները արդեն կառուցված են։ Աշոտ Բավրան ինքը հարթ դաշտ է և այս առումով նաև ծախսային առումով ինքը բավական մատչելի կարող է լինել։ Մյուս կողմից, այո, հիմա տուրիստական շրջանը մոտենում է և մեր երկրի հազարավոր քաղաքացիներ պետք է հատեն հայ-վրացական սահմանը նաև այդ հատվածով և այս անհարմարությունները իսկապես խնդրահարույց են։ Եվ իհարկե իդեալական կլիներ, որ ծրագրվեր հենց հյուսիս հարավի այդ հատվածը և մրցույթ կատարվեր, որպեսզի հետագայում լրացուցիչ ծախսեր չարվեին, բայց եթե դա դեռ հեռու է, նախ չգիտեմ կառավարության մոտեցում այդ հարցում ինչպիսին է, օրինակ ես կնախնրեի հյուսիս հարավի շրջանակներում դա անել, բայց եթե դա հեռու է, ապա հիմնավերանորոգումը օր առաջ խիստ անհրաժեշտ է։ Շնորհակալ եմ։ Համաձայն եմ ձեր հետ, ամբողջովին նշեցի և այդ ժամանակահատվածը, որ նշում էի, կարծում եմ մենք որոշումը կկայացնենք, որ ուղղությամբ գնալ և մենք էլ ենք այն մտքին, եթե այդ հստակություն չկա և հեռու է, այնուամենայնիվ ճանապարհը պետք է պատշաճ տեսքի բերել
հիմնանորոգվել օրին նախագիծը ունենք։ Ես կխնդրեմ առիթ լինի ձեզ գրավիրեմ միասին, այսպես քնարկենք բոլոր դետալները, կնայենք եւ որոշում կկայացնենք։ Շնորհակալություն։